նորաձև է, ինչ գումարներ է պետական ծախսվում անվտանգության համար, այո, Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ վարչապետի ընտանիքին պարտավոր են ու պարտական են պաշտպանելու պետական պահպանության ծառայողները։ Երկրորդը, տեսեք, ուրիշ ձև չեն կարողանում թիրախավորել վարչապետին ու վարչապետի ընտանիքին, հիմա իրենց մագլավիկները փորձում են տարբեր տեղել նստել կանգնելով ասել, որ գիտեք, այ օրինակ այն սուպերմարկետը ոնց որ պատկանում է վարչապետի տիկնոջ, ասենք հարց, ինչի ասում է, բա որը տես չի խիա տենց արագ զարգանում։ Ասենց սուտ լուրեր, Հայաստանի Հանրապետության քաղաքացի այդ լուրերը ստահոտ են, նախ ողորմած տատս էր ասում էշնիչ գիտի, նուշնին չա, դե անկիրթ մարդիկ չգիտեն, կրթվելու իմաստը որն է, այո, բոլորս կրթվելու կարիք ունենք, միայն անգետ տգետ մարդն ասում, որ ինքը ամեն ինչ գիտի և իրեն պետք չի կրթվել և ես շնորհակալություն եմ հայտնում Տիկին Հակոբյանին, ես կրթվել է նորաձև շրջանակներում մեր հանրությանն ու հասարակությանը ավելի կրթված դարձնելու համար։ Երկրորդ մասով, երեքստեից մի տիկին ասում է, այ Կոնջորյանի կինը աշխատում է Հայփոստում, այդ տիկինը իր թերթով մի օր էլ գրել էր, որ իմ կինը առաջատար մասնագետ է, տխրեցնեմ իրեն, իմ կինը երբեք չի եղել առաջատար մասնագետ, իմ կինը կրտսեր է եղել, հետո գլխավոր ու ընդ որում 2016 թվականից դա իմ հետ կապ չունի, դե պարզ է, որ պետք է թիրախավորի գրի, բայց ես ինչ եմ ուզում ասել, օրինակ մեր կանայք պարկեշտ ընտանիքի հարցներ են և իրենց թույլ չեն տալիս այս թիմից փախչել, թռնել այն մյուս թիմ, կամ ինչ-որ մարդկանցով գալ մարդ դառնալ ու այդ մարդկությունը մի անգամից մոռանալ։ Օրինակ ինձ հետաքրքիր է, էլի, եթե չլիներ ոմանց քավորները, նրանք չհայտնվեին իմ քայլի ցուցակում, երբևիցե կպատկերացնեին մի օր, որ կդառնան պատգամավոր, այդ ընթացքում էլ մեր մասին գրում են, այ օրինակ, որ Վարազդատ Կարապետյանը դիմում չգրեր, Նարեկ Գրիգորյան չէր հայտնվեն, Նարեկ Գրիգորյանը մաքուր ձայն է տարել, ձեր հետ է մրցել, իդեպ։ Հա, 4 ձեն էր երևի տարբերությունը, չգիտեմ, ամբողջ մի հսկա օլիգարխիա էր աշխատում այն ժամանակ ձեր համար։ Հարգելի ընդդիմություն, ինչքան գովերգում եք Ռոբերտ Քոչարյանին, այնքան ավելի խորն եք փորում ձեր քաղաքական փոսը, այն փոսը, որ օրինակ 80 սանտի էր, հետո սարքեցիք 1.80 m, հիմա սարքում եք 2.80, որ էլ տեից չկարողանա կլներ դուս գալ ու քաղաքականությամբ զբաղվել, ասում է պարոն Մինասյանը, Ռոբերտ Քոչարյանն ունի 4 միլիոն դոլար կարողություն, բա ինչի չեք բացահայտում։ Միլիարդ կներեք, 4 միլիարդ դոլար ունի, ինչի չեք բացահայտում։ Կբացահայտենք, այո, անօք եղեք։ Բա եթե չենք բացահայտում, այդ վայթե քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներն էին, գլուխները կախ բերում իրենց գողոնը, հանձնում պետությանը ու մի բան էլ պակաս։ Բերելու եք, վերցնելու ենք հատիկ առ հատիկ, ոչ մի գողացող չի պլստալու։ Հասկանում եմ անհանգստությունը, հասկանում եմ նաև ոգևորությունը, դե մտածում եմ ոնց անենք, որ սրանք իշխանության չլինեն, այնեն մենք էլ մեր փողերը վայելենք, չի գողացված գումարը չի վայելվելու։ Ասում է, այստեղից են տիկինն ասում է բանա, բռնապետ կամ բռնապետիկ, հարգելի հայրենակիցներ, ես ուղղակի զարմանում եմ, էլի, կինը ոնց կարող է ասել բռնապետիկ, կներեք, տղամարդին բռնապետիկ, Հայաստանի Հանրապետության վարչապետին բռնապետիկ, երբ ինքը մի խմբակցության մեջ է, որի ղեկավարին բազմաթիվ դրվագներում մեղադրվում է բռնապետության մեջ։ Եթե իրանք բռնապետ չէին, եթե Սերժը լավն էր, եթե Քոչարյանը լավն էր, եթե իրանք լավն են, մենք ստե ինչ գործ ունենք, Ժորժ ջան, խիան մեզ ժողովուրդ ուղարկե ստե։ Որ իրանք շատ լավն են, որ իրանք գողություն չի նարել, ասում ռեշտակի թևերը աճը թռնում են արդեն։ Ասում եք արմատախիլ ենք արել կոռուպցիան, չէ, արմատախիլ չենք արել, արմատախիլ ենք անում, հիմա ենք անում, ամեն օր գրվում է, այստեղից այս գույքը հետ բերվեց, այնտեղից այն գույքը։ Ժողովուրդ կարող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից են այդ գույքերն հետ բերում։ Երևի չէ, էլի, դե
Չգիտեմ, մենք չենք էլ կարող այդքան գույք ունենանք, որ բերեն։ Ասում է բանը, գալիս են այստեղ, թոշակները բարձրացնենք, աշխատավարձերը, հա, ընդդիմությունը ինչ ուզե կարա խոսա, բայց ձեր ժամանակ ինչը չէիք բարձրացնում, ասում է բանը, 3000 դրամ տալիս էինք դպրոցի դասատուին, թողներ են բոլոր ուսուցիչները, 3000 տալում էինք բուժաշխատողին, մեր բուրում էլ եղու կարակ ենք բուրում, որ գային անրա ավակի։ Խայտարակությունը 3000-5000 դրամով աշխատավարձ էիք ասում, մեր ժամանակ աշխատավարձը առնվազն, չգիտեմ քանի տոկոս բարձած է, 1000 դրամ որ տայինք մենք էլ մեր ժամանակ էլ մի քանի 100 անգամ կբարձրանար։ Ասում է բանը, ինչի համար չեք բացահայտում մարտի 1-ը, ասում եք վարչապետն հայտարարեց, որ բացահայտված է։ Այո, Հայաստանի Հանրապետության գոնե, ես իրավական մասով չգիտեմ, գոնե Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար բացահայտված է մարտի 1-ն էլ, հոկտեմբերի 27-ն էլ, Պողոս Պողոսյանն էլ եւ շատ ու շատ այլ բաներ։ Երեխեք ջան, ձեզ հաջողություն։ Ասում է բանը, այ դուք ջղաձգվում եք, որ մենք խոսում ենք կոռուպցիայից։ Օրինակ, մեր տունը, որ խոսում էին կոռուպցիայից, եւ հիմա էլ էլի, անընդհատ ընդդիմության տարբեր պաշտոնյաների դեմքեր էս մոտովս անցնում։ Չեղավ մի անգամ գոնե մերոնցից մեկի դեմքն անցներ։ Չգիտեմ, մենք չենք ջղաձգվում, ուղղակի մենք ասում ենք, որ այո, այդ կոռուպցիան արմատախիլ ենք անելու։ Ասում եմ, հա, մենք կոալիցիա չենք եղել, ով էր ասում, մենք կոալիցիա չենք եղել բանի հետ, Լևոն Տեր-Պետրոսյանի, շնորհակալություն, հարգելի ընդդիմություն, գոնե այդ մեկի հետ կոալիցիա չեք եղել, ձեր ցավը տանեմ, գոնե այդ մի դրվագով կարակ, ասում է 15 տարի դու իշխանության եք, 15 տարի առաջ օրինակ ես 17 տարեկան էի, 16 տարի, 18 տարեկան էի, իշխանություն է, հա, դե իհարկե, եթե իրականում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ես միշտ էլ իշխանություն եմ լինելու, այսօր էլ, վաղն էլ, մյուս օրն էլ։ Ասում է բանը, հա, ուզում եմ այդ Մերձավանի դպրոցի մասով խոսեմ, հարգելի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ընկերներ ու կառավարության հարգելի անդամներ։ Հայաստանի Հանրապետության շատ ու շատ դպրոցներում նման խնդիր կա։ Եթե մեկը ունի քաղաքական կողմնորոշվում, են էլ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է հավակնում, այդ մարդը այդտեղ հալածանքի է ենթարկվում։ Ասում է բանը, բոլոր պաշտոնների նշանակում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ, եկեք այդանք տենանք էլի։ Եկեք այդանք մարզպետարաններ, գյուղապետարաններ, դպրոցներ, եկեք այդանք տենանք որտեղով են նշանակված։ Ասում է պարոն Մինասյանը ստեց, ասում է կործանում եք բերել մեզ, հետո շարունակում է, մեզ և պետությանը, ես չգիտեմ, որ պետությանն ենք ձեր պատկերացրած, որ պետությանն ենք կործանում բերել, բայց այո, ձեզ բերել ենք, գիտեք որ մասով, որ ձեր մասին ամեն ինչ ասելու ենք, ամեն թեկուզ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իմանում է, ձեր մասին քրեական գործերն էլ է, կոնկրետ ձեր մասով չեմ ասում, պարոն Մինասյան, ձեր թիմակիցների